Բարեկամներ, սա այն պահն է, երբ որ Ես չեմ ճանաչում, ոնց ես դու ճանաչում։ Իր առատ անակնկալ անելու ընկերուհու կողմից, սիրելի ընկերուհուն։ Ելեք, փայլում եք։ Դրա համար ասում եմ Տիկին Այդա։ Ազատուհին, ով գտնվում է, ապրում է Ամերիկայում, ժամանել է Հայաստան, այսօր նրա ընկերուհու Այդայի ծննդյան օրն է։ Հուզիչ հանդիպում էր։ Սա Ամերիկան ձեզ են նայում ես։ Ի Ամերիկի տեսանյութերը հավանում է մեր արած գործը, դրա համար ուզում է հենց անձամբ տեսնի, թե դա ինչպես է կատարվում։ Անբարո կեցվածք դրսևորում, լարերին փաթաթված։ Ես չեմ կարող։ Բարեկամներ, սա այն պահն է, երբ որ ժամը 6-ն է, 6:05, եւ մենք կարողացել ենք խցանման մեջ չհայտնվել Երևանում։ Սա իրապես շատ գեղեցիկ պահ է։ Տեսեք, ազատ ճանապարհներ, մենք գնում ենք հիմա ուղիղ առինջ, գեղեցիկ ու սիրառատ անակնկալ անելու ընկերուհու կողմից, սիրելի ընկերուհուն։ Ազատուհին, ով գտնվում է, ապրում է Ամերիկայում, ժամանել է Հայաստան, այսօր նրա ընկերուհու Այդայի ծննդյան օրն է։ Նա ծնունդ է նշում եւ նա որոշել է մեզ էլ հրավիրի, որ գնանք անակնկալ անենք։ Մեր տիկին Ազատուհին, մեր լավ բարեկամուհին է, նայում է մեր տեսանյութերը, հավանում է մեր արած գործը, դրա համար ուզում է հենց անձամբ տեսնի, թե դա ինչպես է կատարվում։ Տեսնի էլի, живой, աչքերով տենա, թե մենք ինչ տեսք ունենք, ոնց ենք աշխատում։ Մենք էլ մեծ սիրով գնում ենք, գնում ենք ուղիղ առինջ եւ գնում ենք մասիվ էս անուշ աղբեր ճանապարհով, որ ստեղ խցանում հիմա չկա, ու մենք ուրախ ենք, հուսանք այսօր խցանումներ չեն լինի, որովհետեւ ունենք մի 4 այցելության հասցե, եթե մի խցանում լինի, ահա կուշացնենք մնացածը։ Դրա համար տեսնենք ինչպես կստացվի օրը, մինչ այս պահը շատ լավ է ամեն ինչ, հիանալի, հոյակապ։ Մնացեք մեզ հետ, մենք էլ գնանք, առջևում մասիվն է երևում, ընկերներ, ով է կարոտել մասիվին եւ այս ճանապարհը։ Ահա, բարեկամներ, հասանք, գնանք խոսակցությունով հասանք մեր շատ սիրելի լուսացույցի տակ, որը կարմիր է վառել։ Մասիվյան շրջանաձև երթևեկությունը հաղթահարեցինք եւ ահա իմ մեր շատ սիրելի խցանումը սկսեց։ Ես շատ եմ սիրում խցանում, Վարդան, որտեղ որ խցանում չի լինում, իմ համար տարօրինակ է դառնում։ Ուրեմն մի բան են չի այդ օրը։ Ուրեմն լիքը մարդիկ հիվանդացել գործի չեն գնացել։ Հասկանում ես, դա դրա ապացույցն է։ Իսկ եթե կա խցանում, ուրեմն ամեն ինչ նորմալ է, ամեն ինչ տեղը տեղին հավեսով։ Է, ասում է, մարդը իր կյանքի ընթացքում քաղաքաբնակ մարդը մեքենա վարող խցանումների մեջ գտնվում է մի 5 տարի։ 5 տարի կորցնում է խցանումների մեջ։ Այնպես որ եթե հայտնվել եք խցանման մեջ, ձեր 5 տարին օգտագործեք շատ լավ։ Օրինակ, երգ լսեք։ Կամ զանգեք ձեր բարեկամների հետ խոսացեք։ Կամ Չէ, կամ էլ ինչ անեն ախպեր։ խոսել չի կարելի։ Խցանման մեջ պետք է մի բանով զբաղվես, որովհետև դա քո կյանքի անգին ժամանակն է։ 5 տարին, բարեկամներ, հիշեք, 5 տարի այդ զգացողությունով գնացեք ճանապարհը։ Մի ջղայնացեք այս խցանումների մեջ, որովհետև մեղավորը դուք չեք։ Հիմա խցանումը, խցանում է, այդպես է ստացվել։ Բարձրակարգ դրսևորում, վարք դրսևորեք եւ հաղթահարեք այդ դժվարությունները ամեն օր։ Եվ դուք կհասնեք հաջողությունների անպայման։ Հնարավոր է բախտդ բերի խցանման մեջ պրեմիում բենզինը շատ էժան գտնես, կայնես լցես։ Ամեն ինչ է հնարավոր։ Տես, սիրո մի պատմություն, որը փաթաթվել է լարերին, Վարդան։ Երևանյան սիրո պատմություն լարերին փաթաթված։ Ինչ կարող ես տեսնել խցանումների մեջ, այնպես որ կյանքի հետաքրքրությունը չի կորում, երբ որ հայտնվում ես խցանման մեջ, այլ բարեկամներ հավեսով խցանումները հաղթահարեք։ Կամաց կամաց հաղթահարում ենք խցանումը։ Տեսնենք երբ վերջնական կհաղթահարենք։ Այս խցանումները դարձել են շարունակական, անընդհատ ու անընդհատ։ Չենք մոռանում, որ մենք կորցնում ենք մեր կյանքի 5 տարիները այստեղ, այնպես որ ուրախ ենք լինում, պոզիտիվ ու գնում ենք առաջ։ Հələ տես ոնց են գնում առաջ, հավեսով, հավեսով, առանց մի կաթիլ ձայնային ազդանշան տալու մենք գնում ենք, որովհետև մերը հենց այդ է, մենք ուրիշ ձև չենք կարող։ Գեղեցիկ, հանդարտ ու օրինակելի վարքով շրջանցում ենք, հեսա մի հատ էլ կարելի է զիջել անգամ, ինձ թվում է զիջելը ճիշտ կլիներ, ահա, եւս մեկ ձայնային ազդանշան, Դե հանգիստ մեր համար գնանք էլի ախպեր։ Եվ ահա այսպես սահուն կերպով գնում ենք առինջ։ Չենք մոռանում 5 տարիները մեր կյանքի։ Իմ բարեկամներ, գնացինք։ Տեսեք ինչ գեղեցիկ է մեր քաղաքը, ընկերներ։ Տեսեք ինչ սիրուն են շենքերը վեր բարձրանում ու հələ նորերն էլ են բարձրանում, բաներն ա երևում մենակ արմատուրաները գործած, շուտով դա կդառնա բնակելի շենք եւ բրոկերները կգնան, վիդեոներ կնկարեն, կասեն եկեք առեք ընդամենը 5 միլիարդ դոլարով։ Այո, մենք էլ կգնանք կառնենք ընդամենը 5 միլիարդ դոլարով։ Ունես Վարդան մոտդ հիմա։ Թե թողի տունը էլի։ Երբ հարցնում եմ, ասիր թող իմ տունը։ Ավելի։ Բա դա կյանք հա, բա դա ապրելակերպ հա։ Գեղեցիկ նորաստեղծ գեղեցիկ ճանապարհ, որով մենք գնում ենք առինջ։ Այս նոր են արել այս ասֆալտը, դե ծանշումներն էլ ա նոր, ամեն ինչն է նոր այստեղ։ Ուրիշ սիրուն հիպարիստներ են, կամ էլ ուրիշ եղևնի, բայց սիրուն էր ամեն դեպքում, էլի։ Այդ սիրունության մասին պետք էր խոսք հնչեցնել, հնչեցրինք։ Եվ այս գեղեցիկ ու կոկիկ ճանապարհով մենք գնում ենք, ինչ սիրուն է մեր Երևանը, մեր երևանյան իրավիճակը շատ լավն է։ Մանավանդ որ գյուղից ես գալիս, հետաքրքիր է ու գեղեցիկ։ Տես, օպա, դրանք բայց պրիատնի էին սարքել, ապրեն այս պարկած արգելքը սարքողները։ Շատ այնց հաշվարկով էին սարքել։ Դա բացեր 40, 40-ով անցանք ու ոչ մի վնաս չտվինք ավտոին։ Այնպես որ ապրեն այս սարքողները, ձեզ պետք է առանձնացնեն այս գործի մեջ, որ բոլոր Հայաստանի բոլոր այդ պատնեշները, այդ արգելանքները սարքեք, որովհետև դուք ուժեղ եք սարքում։ Նայ, դա բացա 40, 40 անցավ, տես պրիատնի անցնում է ավտոն։ Բա մեռնեմ ձեր սրտին, գովաբանում եմ ձեզ, խոնարհվում եմ ձեր առաջ, խնդրում եմ ձև այն մնացածներին էլ բացատրեք, որ բաներ սիրուն սարքեն, էլի ճիշտ սարքեն, որ այսպես 40 անցնես ավտոն չջարդվի, այլ հենց երևա, որ 40-ի համար էր, ոչ թե գրած էլի 40, 40 անցնես ավտոյի կեսը մնանդ է։ Հասկանում եմ, լիքը մարդիկ խադավիկների հետ ընկերներ են, բայց մի արեք այտենց։ Տակ, տակ ավտոն շուտ փչանում է։ Էն ելնի թե չլինի, շուտ էլի փչանում է, գործ ունեն մեր խադավիկ բարեկամները, ընթացագործ բարեկամները, գործ ունեն։ Մի բզբզեք, մի շատացրեք արհեստականորեն այդ գործը։ Տես, այստեղից ձախ ենք անում, բրատ։ 4 րոպեներն են մեզ բաժանում, որ հասնենք մեր տիկին Աիդային եւ ասենք շնորհավոր լինի ձեր ծննդյան օրը։ Դե գիտես ինչ ուրախանալ կուրախանա, շատ հզոր է լինելու, ուժեղ է լինելու։ Այս ժամը արդեն իրարանցման ժամն է, էլի զգում ես, չէ՞, դու էլ ես, չէ՞ զգում, Վարդան, որ մարդիկ շատ են, սենց գործից գալիս են, տուն սիգնալ են տալի մեկը մյուսին, ձայնային սիգնալներ, էլի, ազդանշաններ են արձակում, մեկը մյուսին պատժում են, լուտանք թափում, ամբարո կեցվածքը դրսևորում եւ սա ինձ դուր չի գալիս, որովհետեւ սա եւս մեկ հարգանքի ձև ցույց տալու տարբերակ է, որ եթե դիմացինը սխալ է, ոչինչ, ների, ներողամիտ եղիր, որովհետեւ բոլորիս ձեռքում էլ կա այս ղեկից ու հնարավոր է մի պահ բոլորս էլ սխալվենք, բայց միթե այնքան ուժեղ այդ սխալը, որ պետք է չէ, չէ, իհարկե չէ։ Ներողամիտ են գտնվում եւ չենք մոռանում մեր կյանքի 5 տարիները։ Կամաց որ աջ ես անելու։ Կամաց որ աջ եմ անելու։ Ահա եւ հիմա մենք այ այստեղից աջ ենք անում, են Range Rover-ի հետևից գնում ենք աջ։ Այս սենց լավ է, որ կար մի մեքենա, որ այս ճանապարհով մտավ, մենք էլ տեսանք, հետևից եկանք։ Անտիրա, գնում ենք այսպես։ Ստից ձախ։ Ահա։ Օ, աջ, ձախ։ Այդ դուք օրը 010 սաղ երկուսներ են, ինչ լավ համար էր։ Հին համարներից է, այն որ շուտ վերցրել են։ Գոլդշին համար է։ Աջ։ Ուղիղ, ուղիղ։ Ուղիղ ենք գնում, ճանապարհը ոնց տանի։ Եվ որ թերթենք մեր պատմության էջերը, պարզ կդառնա, որ անհաղթ են մեր քաջերը, Եռագույն դրոշն է հայի պարծանքը, ուխտատեղի դարձած մեր հաղթամարը, հա։ Այդ էս չէր այդ երգը։ Ախպերս դե ինչ գիտեմ, էդ եմ երգում, մեռնեմ սա։ Ուխտատեղին է հաղթամարավանք։ Բարեկամներ, տեսեք ինչ գեղեցիկ հարուստ թաղամաս ենք մտել։ Այստեղ մեր հարուստ բարեկամներն են, մեր հայ բարեկամները, ովքեր կառուցել են իրենց սուրբ օջախները եւ ընտանիքներով բնակվում են։ Հիմա մենք կամաց-կամաց մոտենում ենք մեր տիկին Աիդային, ով նույնպես այստեղի բնակչուհի է, եւ նրան մեր հարգանքը ցույց կտանք։ Կասենք, բարով եք ծնվել, լույս աշխարհ եկել, դուք շատ լավ ընկերուհի եք, եթե մի մարդ կարող է լավ ընկերություն անել, նա նշանակում է արդեն հոյակապ մարդ է, ասեմ ձեզ, եթե մարդ չի կարողանում ընկերություն անել, արդեն բոլոր մնացած հարցերում արդեն նա ոչինչ է, չնչին է եւ հիմարիկ։ Այնպես որ ով չունի ընկեր, գնացեք ընկեր ունեցեք, թե չէ կյանքները լավ չի անցնելու։ Ընկեր ունենալը դա պատիվ է եւ ընտրություն, որը կատարում ես դու քո գիտակից կյանքում, քո ապրելակերպի համար, քեզ ոգեշնչող եւ լույս տվող, որ դու էլ իրեն լույս տաս։ Սա ծննդի են։ Այս երեք ավտոն ծննդի ավտոներն են։ Ես կանգնեմ ավազակույտի մոտ, Վարդան 6-րդը, հա? 6-րդ տունն է մեր հասցեն։ Ինչ կարծիք Դե ես։ 8-ը, 8 նախորդը։ Բարև ձեզ։ Ա, դուք ուրեմն մերոնք չեք, հա։ Մեզ կանչած մարդիկ։ Ո՞վ է սուրպրիզը, բայց որ Օպել մեզ չի։ Այն տունն է։ Իմ արև գիտեի, Համլետը քեզ շատ ռեկլամ արեց։ Դու Տիրանը իմացա։ Ասում ես ով անի սուրպրիզը։ Սուրպրիզը անում է նա, ով այստեղ պիտի լինի իմանալու։ Ազատ։ Դուրս են թե տանը։ Բարեկամները, ահա եկան մյուս բարեկամները։ Հիմա բարեկամներով մտնում ենք ներս։ Քանի տարեկան է, որ ամյակն է։ 9։ Տատիկա, Այդա տատիկն է։ Տատիկը Ուրեմն տիկին Այդան, հա։ Տիկին Այդան։ Կարաս քույրիկ էլ ասես, Քույրիկ Այդա։ Հա, այնպես ասեցին։ Հո մեր Այդա տատիկը կամերաներ չի նայում։ Այսինքն հուզիչ հանդիպում էր։ Բարև ձեզ։ Հարգանքներս։ Դե տատիկի ծնունդն է այսօր։ Այո։ Որ խնդրեմ, Բարև ձեզ։ կանչեք դուրս իրան, բայց զգուշ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Հա։ Բայց ազատ տատին չկանչեք, էլ ազատուն Տատիկ կանչեք։ ինչ է, ազատուհուն, ազատուհուն։ Ազատուհուն կանչեք։ Հա, բայց անես որ ինքը չիմանա որ կանչել է։ Բարեկամներ, մենք հայ եթե մտնում էինք, բայց հետո ծանր ու թեթև անելուց հետո հասկացանք, որ պիտի մեզ այստեղ կանչող անձնավորությունը գա, մի երկու բառ շփվենք, նոր գնանք ներս։ Որ անհաղթ են մեր քաջերը։ Ազատոհին ինքը չի կարա գա։ Բա ով ա եկել, ներկայացուցիչ է եկել։ Հարգանքներս։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Դուք էլ եք Մենք ձեզ Ամերիկայից եկել, հետևում հա։ ենք, չէ։ Հա, դուք ստեղ եք հետևում եք, ոչ, Ես շնորհակալ եմ, ազատուհու։ Աստված։ Ես ամեն դեպքում կանչել եմ, հասկանում եմ, բան տալիս եք, թե մենք ինչ լինենք, սենց եկած մտնենք, շնորհավորենք, ծաղիկներ։ Տալիս է։ Ոնց անենք, երեխեք։ Ինչ-որ բան Հիմա նկարում։ Իհարկե։ Հիմա մենք միշտ նկարում ենք, մենք սիրում ենք նկարել։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Լավ։ Ինչ լավ է, որ Նկարում եք, լավ։ Հա, նկարում ենք նկարում մենք, եք։ հա։ Դուք Ներկայացրեցին այնտեղում ծնունդն է։ Ես ասել եմ, նման մտնում ասեմ։ Նա մեր նոր եկած հյուրերն են։ Այո, հեսա նկարում եմ հետը։ Հա։ Ես չեմ ճանաչում, բայց ոնց ես դու ճանաչում ես։ Այնքան շուտ ընկերացել եք իմ հետ, հա, օնլայն։ Հա, հա, Շատ լավ, ուրեմն ես կարգի տակ եմ։ Լավ, всё, լավ։ Առ։ Հա, որ ասում եմ, չես լսում, Վարդան, Ծիրանի հողին կանգնած։ Ինչ ասել ա, Ամերիկյան համալսարանի Սա ամերիկան ձեզ են նայում ես։ Из Америки? Нет, я здесь живу. Учили английский. Это ваш двор, да? Да, да. О, очень приятно. Ամերիկյան համալսարանի դասախոս։ Բա գիտես, ես այնտեղ աշխատել եմ, ընկեր դասախոս։ Բա, կուխնյայում։ Հա, բա, բիստը բան է էլի, ասել տեղ։ Էդի որ թվին էր։ Մենք չգիտենք։ 14, 15, 16, 15, 16։ Բարևներ ամերիկյանի բուֆետի շեֆ-արարին։ Այդ ես եմ, հա։ Ես ձեր վիդեոներում հայտնվեցի, էլի։ Հա, իհարկե, իմ տեսանյութերում միշտ ուժեղ մարդիկ են հայտնվում, օրինակելի, եւ դա շատ լավ է, էլի։ Այնպես որ հարգանքներս։ Բացության բանը, հա։ Հələ, Վարդանը լավ ինչ հետաքրքիր։ Էս սովետ է, թե մերօրյա։ Էս սենց անում, ինքը ավտոմատ զգա, հələ տես այդ ծերը ոնց է իջնում։ Բա ինչի՞ չեն գնում։ Այս սենց ես անում, հետո հորաքույր Ազատուհին իմ բարեկամուհին է։ Իրա շնորհիվ եմ ես ստեղ։ Այնպես որ գնում եմ իրա։ Տարեդարձն է Այդայի։ Այդա, Տիկին շատ հեշտ, Այդայի։ 2000 Բարեկամներ, մեր տիկին Ազատուհին, ով եկել է ԱՄՆ-ից, ունի լավ ներկայացուցիչներ, դիմավորեցին աղոհացով, Ամեն ինչ իդեալական է, բայց չեք գալի ծափ տալու, դուք լավ ծափ կտաք իմ կարծիքով։ Դու ուժեղ ես, արի։ Հիմնականում ծափ տալիս երգչուհիներին, բայց Ահա, երգիչներն էլ են ծափ տալի, բայց վերջերս ինձ են ծափ տալի։ Չէ՞։ Հա, գնացինք։ Դու 100 անգամ լսել ես, չէ՞։ Ես էլ եմ տալի ծափ։ Խորը գնաց։ Ինձ ասել են, որ այստեղ կասկածներ է ձևավորվել, որ ինչ-որ բան այն չի, հա? Բայց ծափերնում են, ծափեր տվեք գեղեցիկ, գեղեցիկ։ Ոսկե է, Հոբելյան է։ Այս տալի Տիկին Աիդա, շնորհավոր ձեր ծննդյան օրը, դուք ունեք շատ գեղեցիկ սրտամոտ, սիրառատ անակնկալ։ Այնպես որ ժպտացեք։ Ու սիրտս լցված, այն մտքից, որ Առողջ լինեք, միշտ այսպես փայլեք, փայլում եք։ Դրա համար ասում եմ Տիկին Աիդա, միշտ էլ մնանք ասենք թույլիկ Աիդա։ Այո։ Համարյա համաձայն։ Հա, հիմա այսօր ձեր օրն է, ու բոլորն են ուրախացել, ինչի առիթը, ինչի ականատեսը եղան ծափերի, չէ՞։ Ուզում եք այդպես լսեն ծափերը։ Այո։ Գեղեցիկ օր է, դուք շատ սիրված եք ու ձեր աչքերից էլ երևում է, որ շատ սիրված եք, այնպես որ երազանք պահեք, փչեք մոմերը, հետո կասեք։ Այդքան նայել եմ։ Քիչ-քիչ ասեմ, հետո շատ ասեմ, կարող լավ չլինի, մոռանամ։ Երգում ենք։ Ուր ես գնում ուր, խնդրում եմ ձեռքը տուր, մեկ անգամ Պաստորեն դուք էլ եք ասում, ես հա։ Ես քաղցրից Իսկապես բարեկամներ ու դրեք հեսա բան ենք անում, ես հարց եմ ձեզ ուզում տամ, տեսեք, ում կողմից կլինի անակնկալ։ Հա, ում կողմից։ Հարցի, չէ, ասի։ Չէ։ Նա ձեզ շատ է, ուր է հարցը։ Ուր է հարցը։ Հարցի ձեր այլ երգ էլի։ Անունը տվել է, պետք է կաչես դրա մաչի։ Ահա, Դու իմ արյունն ես, իմ թանկը, իմ զույգն ու կյանքը, իմ Քույրը, որ այսպես միշտ լավ լինեք, իսկ հիմա հաջորդ տարբերակը կողմից, հա։ Բոլորի։ Մեկի անունը պետք։ Ես հիմա, ես կարող եմ, ես չէ, չէ, մի րոպե, մի հուշեք, մի հուշեք, սե 50-50 չկա։ Իմ աչքի լույս իմ կես, իմ հոգու անբաժան բաժին, քեզ հետ եմ քայլն իմ արել առաջին, ուր ես գնում ուր, խնդրում եմ ձեռքը տուր, մեկ անգամ էլ գրկեմ ամուր, հպարտանամ, որ ունեմ քեզ պես քույր, ախ, ինչքան եմ սիրում քեզ, իմ աչքի լույս իմ կես, իմ հոգու անբաժան բաժին, քեզ հետ եմ քայլն իմ արել առաջին։ Շնորհակալ եմ ձեզ։ Դե, Ինքը ինձ ասել է ընկերուհի, էլ մի։ Ընկերուհիներ է, սեր ու հարգանք ընկերական, այնպես որ մի հատ Ախ, ինչքան եմ սիրում քեզ, իմ աչքի լույս իմ կես, իմ հոգու անբաժան բաժին, քեզ հետ եմ ուր ես գնում ուր, խնդրում եմ ձեռքը տուր, մեկ անգամ էլ գրկեմ ամուր։ Օրինակելի, քանի տարի եք իրար ճանաչում։ 55 կլոր տիպ է, էլի։ Դրա համար ոսկի է։ Հա, էս էլ մի հատ։ Մենք մի բարեկամներ, հա, նկարվում ենք։ Իսկ դուք ինձ ճանաչում եք։ Հա, դա։ Հա, նկարում ենք։ Նկարվել եք, հա։ Նա վիդեո է նկարում։ Տեսանյութ է նկարում։ Ես նկարել եմ։ Thank you, thank you, իհարկե։ Very good much. Կարենը, Կարենը, նայ, Կարեն եք ասում։ Մի հատ ողջույն։ Ես շատ հիացած եմ քո հաղորդմամբ։ Դրա համար ուզեցի անձամբ Անում եմ։ Շատ շնորհակալ եմ։ Բարեկամներ, դե ձեզ բարձր Մենք լսում ենք Մենք ինչպես ասում են գնացինք։ Դուք գնացիք այդ արեք։ Չեք ուզում Ես ու չեմ կարող։ Ուշանում եմ։ Մի հատ տատիկը ծնունդ ունես։ Երկու թոռնիկները սպասում են, որ գնամ տատին հասնեմ։ Էլի տատին սպասում եմ։ Ձեզ լավ որ բարձր տրամադրություն։ Մենք գնում ենք, դուք էլ մնում եք։ Ամերիկա եք գնում գալիս։ Պրոստը սա որը ձեզ է։ Դրա համար է։ Ճիշտ ասած ծնունդը չէի անել, էլի։ Բայց հատուկ ուրեմն հասեց որ բան անի, որ ձեզ կանչի, էլի, դե լավ տղեկ ջան։ Ձեզ բարձր տրամադրություն, Հաջողություն։ Շնորհակալ ենք։ Ամենայն դեպս սա Ամերիկան Հայաստանը ցույց եք տալի, այ կարևոր է։ Ուժեղ է, ուժեղ։ Ձեր թաղամասն հարուստների թաղամաս եմ ներկայացրել։ Գեղեցկություն, ընկերներ։ Իսկ հիմա մեր ճանապարհը կշարունակվի ջրվեժյան ռեստորաններից մեկը։ Չէ՞։ Ջրվեժային ռեստորան ենք գնում։ Ամերիկայի իմ բարեկամներ, ովքեր նայում են, բարևներս ձեզ, հարգանքներս։ Ես շնորհակալ եմ, որ այսքան մեծ հարգանք եք տածում մեր արած գործի հանդեպ։ Այնպես որ ես ձեզանից հատուկ շնորհակալ եմ։ Ամերիկա, thank you։ Ջրվեժում հիմա Երանուհի տատիկի ծննդյան օրն է։ Հարգելի պատճառներով չի կարողացել ներկա գտնվի տատիկի ծննդյանը, դրա համար մենք ենք դարձել Ռաֆո, եկել ենք շնորհավորենք։ Մենք գնում ենք Արմենիա ռեստորան։ Իշխան շատ են սիրում ծափերով, էլի։ Տորտը խորովածի հետ եք փոխանակում։ Երեսեք տվել, կոնֆետ եք տվել, թոշակից փող եք տվել, սա տվել եք։ Ահա ընկերներ, գեղեցկագույն ճանապարհն է, կոկիկ նղլիկ, որ մեզ կտանի Ջրվեժ։ Ջրվեժում հիմա Երանուհի տատիկի ծննդյան օրն է։ Հավաքվել են բոլոր բարեկամները, բացի իր շատ սիրելի թոռնիկից, Ռաֆոյից։ Ռաֆոն գտնվում է Ռուսաստանի Պերմ քաղաքում։ Հարգելի պատճառներով չի կարողացել ներկա գտնվի տատիկի ծննդյանը, դրա համար մենք ենք դարձել Ռաֆո, եկել ենք շնորհավորենք։ Ալո, Տարոն։ Բարեկամ, ինչպես ես, հազար բարի։ Դուք տոնում եք տատիկի ծնունդը։ Օ, հիանալի է, բարեկամ։ Ես գալիս եմ Արմենիա ռեստորան, չէ՞։ Բարեկամներ, ահա ճշտումներ արեցինք Տարոն թոռնիկի հետ։ Երանուհի տատիկը շատ թոռնիկներ ունի։ Տարոն թոռնիկը մեզ կուղեկցի դեպի Երանուհի տատիկը ու մենք Ռաֆոյի խոսքերը կհասցնենք տեղ։ Ռաֆայելը, մեր անուշ աղբերը, ափսոս չի կարողացել գալ, բայց նշում եմ հատուկ, որ հարգելի է նրա չգալու պատճառը։ Նա ուղղակի չէր կարող գալ, բայց տատիկին շատ է սիրում, կարոտել է։ Տատիկը նրա կյանքում մի առանձին տեղ ու դեր ունի, ինչի առիթով պետք է առանձնահատուկ շնորհավորենք տատիկին, ուրախացնենք, թե չէ ինչի նման կլինի։ Լավ չի լինի։ Մեր Ռաֆո աղբոր սրտով չի լինի։ Նես որ գնում ենք սրտային գործեր անենք։ Աջի վրա է ռեստորան, թե ձախի։ Մենք գնում ենք Արմենիա ռեստորան։ Ա, մի անգամ էլ ենք գնացել, երկու անգամ։ Արմենիա ռեստորանը մեր անուշ աղբերներն են։ Հիշեցի, լավ տեղ է Արմենիան։ Հիշում ես դու։ Այո։ Երկրորդ հարկը։ Ահա, Արմենիա ռեստորանը ուր որ է կլուսավորվի, կերևա։ Ահա, երևաց Վարդան, երևում է, չէ՞։ Արմենիանն է, չէ՞։ Բաց թողես։ Ահա, կայանատեղին 07-ի հետևում շատ իդեալական ձևի աշխատում են Արմենիայի խոհարարները, որպեսզի տատիկի առիթին լավ համով բաներ տան ուտելու, Երանուհի տատիկի։ Դե վсё, Վարդան։ Ինչ է, տորտի։ Տորտը խորովածի հետ եք փոխանակում։ Արմենիա ռեստորանում մեզ փոխանակում են առաջարկում, հələ գնանք ինչ է փոխ, հա, հեսա։ Կարեք մենք անենք խորովածը անուշ հայկական Արմենիայի։ Արե, լավ խորոված են արել, նայ պրոֆեսիոնալ ախպեր, այս է խորոված, որ միսը համ սպիտակ, համ պորոշկա կա վրան, համ կարտոլը, ախպեր քերել։ Մենք գնում ենք Երանուհի տատիկին ասենք շնորհավոր։ Ամեն ինչ հիանալի է։ Այո։ Էն անգամ մեկնենք, ասեմ, կարող եմ գտնեմ։ Ես եմ, դեռ ես եմ, բարև ախպերս։ Հարգանքներս մեռնեմ ձեր սրտին։ Այո, այո։ Հաց տվող անուշ ախպերներ։ Արաղը բերում ես տատի ծնվի տեղ, հա։ Այո։ Ուժեղ։ Կարամ հյուրասիրեմ։ Բա հանդիսավարն ով է։ Արտյոմը մեր։ Արտյոմը։ Արտյոմը անցած անգամ էլ էր Արտյոմը։ Այո, անցածն էլ էր Արտյոմը։ Ո՞ւր է Արտյոմը։ Արտը մտի նկարի։ Ինձ համար լուսացողներն աչքերից սրբել, Թաթախվիր ինձ մամ, քո գրկում ես մանուկ դառնամ, Աշխարհի չափ ես քեզ սիրում եմ մամ։ Երբ մեկ ջուր տայիր, առնչվում ես քո ոտով, Ինձ մանուկ զգայի, սիրեի քեզ խղճի չափով, Որ խաթարի ես քո ծնվելի, Որ ծնկի ես գայի, խնդրեի մամիկների։ Մամ, ուզում եմ ես առաջվա պես օրով ասես, Քո անուշ ձայնով սրտիս հետ օրերով խոսես։ Այո, մեր բոլոր մասնակիցների զբաղեցրել իրենց սպասավորները, բացի մեր հովելյալից։ Տիկին Երանուհի, համեցեք պարոն։ Հիմա ելի շարունակում է Տիկին Երանուհու հարց առաջացավ, պետք է ջուր է հրավիրել մեր հովելյալին համար։ Ուրեմն ժողովուրդ ջան, ասեմ, որ երեկոյի հերթական անգամ է սպասվում մեր հովելյալին։ Ասել եմ, չէ, ի սկզբանե, որ երեկոն անակնկալներով լի է։ Ուրեմն, քանի որ նշեցի անակնկալ, բնական է, փակագծեր չեն բացի։ Ինչ անակնկալ մեր սիրելի հովելյալին, դիմավորում։ Արտյոմ, շնորհակալ եմ, որ փակագծերը չբացեցի։ Ինչպե՞ս եք, Երանուհի տատիկ, շնորհավոր ձեր ծննդյան օրը։ Ուզում եմ հասկանալ, թե ձեզ ինչքան շատ են սիրում ծափերով, էլի։ Լավ, բայց ավելի լավ էլ կարող լինել, որ հավեսով ծափեր տվեք, մի անգամ եք ծափեր տալու այսօր իմ համար։ Ես քաղցրությունը տամ ձեզ, ես եկել եմ փակագծեր բացելու ձեզ, ձեր հանդեպ եղած սերը ցույց տալու, որ ավաղ այս սերը ով որ տածել է ձեր հանդեպ, մի քիչ հեռու է, չի կարողացել գալ, դրա համար եկել ենք ու մենք, Երանուհի տատիկ։ Ոնց եք, լավ է տրամադրությունը, լավ է անցնում ձեր սրտով, հա։ Այո, իմ սրտով է։ Սրտով է, ծափեր տվեք, սրտով է, ամեն ինչ հիանալի է ուղղակի։ Առաջվա պես օրոր ասես։ Ասել, որ չեք մոմերը երազանք հայտնով, էլի, կատարվել է, Երանուհի տատիկ։ Հետ օրերով խոսես, Թող քեզ Սիրում ես ոտը երախանա։ Բոլորի ծափկանը գալիս է այդ ժպիտից։ Դուք ունեք նաև ծաղիկներ, որը ես կուզենայի, որ Տարոն ախպերը գար նվիրեր։ Թողել իր օպերատորական աշխատանքը, հա, գար նվիրեր, նա դե տատին կպաչես բոլոր թոռների կողմից, հա, ջիլյարով։ Դառնամ աշխարհի չափ սիրում եմ Երբ մեկ ջուր տայիր առաջվա պես քո նուրբ ափով։ Կարելի ասել, բոլոր նվերները հասան տեղ, բացի մի անունից, ով մեզ ասել էր ջան ձեր ծնունդը շնորհավորելու, ով կլինի։ Ռաֆո թոռնիկս։ Ռաֆոն, հա։ Հաստատ։ Պերմ քաղաքից Ռաֆոն շատ-շատ սիրում է իր տատիկին, ասել է, որ ես էլ սիրում մամիցների։ Սեր ու հարգանքը շատ է ձեր հանդեպ, դրա անփոխարինելի տատիկն եք, շնորհակալ եմ ձեզ բոլոր օրերի համար, որ իրան այս լավ օրեր եք տվել, դաստիարակել եք, երես եք տվել, կոնֆետ եք տվել, թոշակից փող եք տվել, հա, սա տվել եք։ Ինքը շնորհակալ եմ ձեզ։ Լավ լինեք, առողջ լինեք։ Մի հատ էլ գեղեցիկ բարձր ծափեր, մենք հեռանում ենք։ Արտյոմ, որ հեռանում եմ, միկրոֆոնին չեմ անում, Շնորհակալություն մեր տղաներին, Մենք կսպասենք զանգին, Տարոն աղբեր, ես շնորհակալ եմ զգալ։ Արտաշատ աղբեր, Արտաշատ են գնում, Արտաշատ փառքդ շատ, Արտաշատի գյուղեր են գնում, բայց կապ չունի, փառքդ շատ։ Գնացեք։ Լույսերը նշմարում են Արտաշատ քաղաքը և նրա հարակից գյուղերը, իսկ աջից մայրաքաղաքն է, ձախից Նուբարաշենը։ Ինչքան մարդիկ են ապրում այստեղ, ինչքան գեղեցիկ պատմություններ կան, ինչքան սիրուն ավարտներ և շարունակություններ կան այս լույսերի ներքո։ Հիմա մենք գեղեցիկ ձևով շրջանցելով գառ ենք խփել։ Գառասպանություն էր եղել, կենդանասերների չսիրած բանն էր եղել։ Իմ չսիրած բանն է դա, բայց որ գառա, տավարա, վազում ա դեմդ, ինչ անես, չես կարողանում խույս տալ և շեղմում ես նրան։ Սա է կյանքի օրենքը, հնարավոր է մեզ դուր չի գալիս դա, բայց ֆիզիկան աշխատում է ցանկացած դեպքում էլ։ Գիտես դրա մասին թե չէ, եթե սայթաքում ես, պետք է ընկնես։ Տվրթում ես, պետք է ընկնես։ Այո։ Ով չգիտի դրա մասին, իմացեք, որովհետև այդ օրենքը աշխատում է ցանկացած դեպքում էլ։ Հիմա մենք գեղեցիկ Նուբարաշենյան ճանապարհով գնում ենք Ազատավան գյուղ, իսկ դիմացից Մասիսն ու Սիսն են ուղղակի, քանի որ մռայլ երեկո է, նրանք հազիվ են նշմարվում կամ չեն էլ նշմարվում ձախից, պետք է որ մի թեթև նշմարվի, եթե չի նշմարվում, ուրեմն էլի ես մեղավոր չեմ, ֆիզիկայի օրենքն է, եթե մութ է, չի երևում։ Ազատավանի ազատ լայնարձակ փողոցներն են, բարեկամներ։ Հիմա ես ու Արտյանը գնում ենք, միշտ կհասնենք Հոբելյարին, բայց էս տուն եկել ենք, չէ՞։ Էս տունը չէր։ Սա ոնց է։ Եկել ենք, եկել։ Քավորների։ Տնա, քավորների տունը, էլի, հա։ Հիմա ես համար հանգիստ երթևեկելով գնում ենք, բարեկամներ։ Սպիտակ ջորին տանի մեզ տուն, որտեղ Հոբելյարն է ծնունդ է նշում։ Տեսնում եք, ընկերներ, այս երգի բառերը իրական են։ Սպիտակ ավտոն մեզ տանի Հոբելյարի տուն։ Գնանք, ասենք մաղթանքներ, սիրուն, սիրուն։ Հետո հետ գնանք Ազատավան մեկ ուրիշ հասցե, որովհետև այսօր երկու առիթ կա։ Մեկը քույրիկի ծննդյան օր, մյուսը, չեմ, ճիշտ է։ Կիսուրի։ Կիսուր մայրիկի, կեսուր մայրիկի ծննդյան օր։ Հա, հիանալի։ Գնանք, գնանք, բարեկամներ, գեղեցիկ ճանապարհներով Ազատավանի։ Ազատավանը միայն այն հատվածը չէ, որ ասֆալտով անցնում եք, այլ այսպես թաղեր ունի, գալիս, գալիս ես ու հասնում ես տեղ։ Այսպես կարող, այսպես կարող ենք, չէ։ Աշխատասեր հայ տիկինը, որ աշխատել է, ստեղծագործել է։ Էլի մարդ ա գալի, թող գան նոր։ Էլի մարդ ա գալի, դե լավ, մարդիկ մտնեն, նորոգենք։ Նա այսօր նշում է իր ծննդյան օրը և եկել են լիքը հյուրեր, բարեկամներ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Կարակ մտնեք։ Սկսի։ Հյուրատոնն էլ չի։ Աչ եմ անում, ախպեր, մտնում աչ եմ անում։ Ջան, մտեք, մտեք։ Ստե են հենց, հա։ Ստե են հենց։ Բարև ձեզ, հարգելի հավատացյալ հյուրեր, բարեկամներ։ Ո՞ւր է նա։ Ո՞ւր է Հոբելյարը։ ձեր ծննդյան օրը, եկել ենք ձեզ քաղցրություն բերենք, միշտ ծափեր են տալիս, ինչքան շատ են ձեզ սիրում, չէ՞։ Սիրում, հարգում են, խոնարհվում են ձեր առաջ բոլորը, բայց ես եկել եմ մի երեք հոգու կողմից, որ ձեզ ուրախացնեմ։ Իսկ դե ով են երեք հոգին, հիմա չասեմ, հա, հետո ասեմ։ Հա, բայց երազանք պահեք, որովհետև սա ձեր պահն է ու կատարվել է այս երազանքը։ Իմացեք, դե չէ, ծափեր կտաք, հա, այս քիչ։ Ձեռքերով ինձ բարուրես։ Հիմա ես ուզում եմ ասել, ծաղիկը ես տամ, թե տվող կա, որ փոխանցեմ ծաղիկը նվիրի։ Էս է, հա, հարազատ ինքն է։ Հա, ամուսինն է։ Ինչի՞ց են ձեզ անում։ Չէ, որ սիրայի պահ ասա։ Ուրեմն ասում, ես քեզ ասեմ։ Չէ, չեմ ասում։ Ես Պաչ է։ 20 տարի չեն էլ պաչ մտնում։ Գնադի պաչի, ուրեմն ծափ տվեք, ծափերը բարձր, ես սիրում պահեք, բոլորս միասին ապրենք։ Իմ սիրո վարդը կյանքիս, երգս նազելիս, երգում ես կարոտով ու կերգեմ հազար գարուն, քեզ եմ երազում, դու իմ Սեր եղավ։ Հեսա, այստեղ գրած է ում կողմից, հա, այս անակնկալը, այստեղ գրած է, հեսա։ Կարող եք կարդաք, հələ կարդացեք։ Կարդամ։ Իրականում, էդ մենակ ես կարամ կարդամ։ Հա, դա Նայ, ուրեմն ձեր թոռնիկ Գրիշի և նրա քեռիների կողմից։ Ինչի, բոլորը շատ են սիրում, էլի, շատ սեր կա, հարգանք, ոտներս ներով ձերով, ջան։ Ես գնում եմ, դուք գնում եք։ Չէ, չէ, էս մի արա, Վարդան ջան։ Վարդանը գոր։ Վարդան, Ախպեր, Վարդան, սիրում ես, չէ՞։ Արի։ Ինչ սիրում ես, չէ՞, ար կարտոշկա կեր։ Ես էլ լավ, մենք շատ սիրում, հարգում ենք ձեզ, բայց ներող կնեք, ուշանում ենք, էլ պետք է գնանք հիմա մեր Գրիշի մայրիկին եղբայրների կողմից սեր ու հարգանք հարցնենք տեղ։ Գնացեք, Վարդան, հարգում ենք։ Մյուս տունը, չէ՞, բայց ախպեր։ Դու մեզ տանում ես։ Ապա կարաս, ես եմ մեծ տապալազին։ Ահա, բարեկամներ։ Ազատավանից գնում ենք Բերքանուշ, Բերքանուշում անուշ պահեր կա։ Քույրիկի ծննդյան օր ունենք, երկու եղբայրների կողմից գնում ենք ուրախացնենք քույրիկին։ Վարդանն էլ լույսերը դալնի ա տվի գցել է աչքերը, ես չեմ կարում հետ ընթաց անեմ, հա, ապրես, հա, ապրես։ Գորն էլ որոշեց սպիտակ մեքենան փոխի ոսկեգույն մեքենան տանի մեզ տուն։ Թող գա, ուղեկցի մեզ հիմա էլ Պաջերոյով, Վարդան։ Պաջերոն լավ ավտո է։ Լիքը մարդիկ շատ են սիրում Պաջերոն, որովհետև հուսալի է և надёжный ընկեր է, էլի։ Թող գա անցնի։ Դանդաղ գնանք, դիտմամբ դանդաղ գնանք, որ գա նվազանց կատարի ու մեզ ցույց տա տեղը տան, հա։ Անուշ ախպեր ասաց, ես շատ եմ տեսել, հազիվ եկել ես արի խմենք, ասի, բարեկամ, ինձ շատ խիստ հետևում են, խմել չեմ կարա, որովհետև ղեկի հետևի մասում նստած եմ, էլի, ոնց որ ղեկ է պտտում, չխմեմ, էլի, ինչ խմամ։ Տեսա չէ՞ որ չեմ խմել արդեն։ Տես ոսկեգույն Nissan, չէ, Mitsubishi, Ոսկեգույն։ Mitsubishi, հա, ոսկեգույն չէ, ախպեր, էս ոսկեգույն է, ոսկի է։ Ոսկի է, ոսկի։ Արդյոք չէ։ Գնանք հասնենք սիրուն, ուրախացնենք մեր քույրիկի ծննդյան օրը։ Կարևոր օր է, եղբայրները ուզում են առանձնահատուկ շնորհավորել, դրա համար գնում ենք ես, Վարդանը և Գոռ ախպերը ուղեկցում ա մեզ։ Ախպերս, այ իշտում եք դուք։ Ախպերներն իջան, Գոռը շարունակում է ճանապարհը։ Հիանալի։ Բացար Հովնանը իրա մեքենան վաճառեց։ Ո՞րը։ Բանը, Տիդան։ Nissan Tiadan։ Բայց չա։ Հիմա էլ չի քշում ախպեր, հետո պետք է քշի։ Կամ էլ քշում է, ես հույսի չեմ։ Դե որ բանը քշի, գցի սա էդ էլի։ Ասես գցի ձեռը, այսպես կնկարի ռուլը ու ձեռը, ու սաղ կիմանան ինք ինչ ախպեր արա, մեռնեմ սրտում։ Միշտ շտապի։ Հովնանը ամեն ինչ մեզ կասի օնլայն։ Հովնանը ով չգիտի, ասեմ, մացեք DJ Եվոյի եղբայրն է, նա նույնպես ուսուցանվում է DJ-ությամբ, համակվում է DJ-ության մոլագար ռիթմերով, որպեսզի ուրախացնի մեզ բոլորիս։ Հովնանը անուշ ախպեր է, լավ էլ կուրախացնի։ Աղա դաժե Եվոյին անցնի։ Այդ էս գա անցնի, մատ ուրիշ BMW առնի, գա Եվոյից ապրուն անի, օքեյ։ Ահա Բերքանուշի անուշ դպրոցն է, որը կրթում է Բերքանուշի մատաղ սերնդին, ճանապարհում կյանք եւ այնտեղ լավ հաջողությունների են հասնում, ինչի ապացույցն է Բերքանուշի լավ վիճակը։ Մեքենաները ճոխ-ճոխ, այո, ուժեղ։ Բերքանուշ գյուղը երեկոյան շատ անուշ է։ Ցերեկն էլ վատ չէ, ուղղակի գիշեր պես երթևեկությունը որ թուլ է, լավ ա լինում, էլի չէ։ Այստեղից ձախ են գնալու մենք։ Հետևում ենք ոսկե սառցահատ Mitsubishi բեջիչի մեքենային։ Տես ախպերս ոսկե գույն ա, դու չէիր հավատում ինձ։ Շամպայն ա, էլի, շամպայն, շամպայնո գույն։ Բարեկամ 07-ով ինձ իջիր, խնդրում եմ, շնորհակալ եմ, ես իմ շնորհակալությունը հայտնում եմ, որ ինձ իջեցիր։ Պետք է կոչ-կոչի գնանք էլի բանի հետ։ Շամպայն Mitsubishi հետ ջիպի։ Որը մեզ կտանի քույրիկի տուն, ծնունդը շնորհավորենք ու գնանք Երևան, գիշերենք, որպեսզի վաղը գնամ կոմիսիա, կոմիսարի մոտ։ 07-ը փոքր ինչ նյարդերին տեղիք տվեց մեր դանդաղելը, դրա համար գազով գնաց, էլի գազ տվեց, սենց արագ գնաց, որ ախպերս, я тебе զգուշացուցի, да? Как, что к чему, ты не понял меня. Слышишь, вот это сам, ախպերս, կարևոր անակնկալ կա։ Քշիկ էլ դու։ Ախպեր, սա հարիր, որ տալի տալենք։ Վահեն Անդոն է, Գրիշան, որ էլի մեր Արմինե քույրիկի, քույրիկի տղան, հա? Արմինե քույրիկի, քույրիկի տղան։ Հա, հա, ճիշտ է։ Որոշել են ուրախացնել նրան։ Եղել են հավաքվել, ուտուշ խմուշա, թե էստե սովորական։ Բա, բարև ձեզ, բարև ձեզ, որտեղ է սերոք, սերոք, դա Արմինե քույրիկը ինքը, հա? Այո։ Բա, ծափերը չի չեք տալի, էլի։ Գալիս ենք կամաց-կամաց ներս։ Հələ արի գնանք Արմինե քույրիկ, ներս ենք անցնում։ Կոֆեն նայեք շտապի, կոֆենը բացել տողներ ունեն, ծափերը, հա, տատիները հավաքվել են, տատիներն են նկարի, տատիները սիրում նստել են։ Այսպես առողջ ելեք, լավ ելեք, ոտերը սերով ելեք, Արմինե քույրիկ ունեք շատ սիրուն, անակնկալ եկած դեռ մանկուց, շատ են սիրում, ու պաշտում են։ Առողջ լինեք, լավ լինեք։ Դեռ ժպտացեք, հա, էլի նորմալ։ Այսօր արդեն քո ձև Շնորհավոր լինեք։ Օրը այսօր շատ, շատ մարդիկ են ուրախացել, բայց մենք եկել ենք քչերի կողմից։ Հա, շնորհավոր, ո՞վ է եկել։ Թոռնիկը, թոռնուհին է, էլի, հա։ Դե, մեր երազանք այդ չէ կլուծենք, ինչ ա։ Անուշիկ հարազատ քույրիկ։ Հələ տեսեք ինչ նուրբ ու սիրուն փուր են ձեր բերել։ Գիտեք ես ինչ փուր է։ Սա սեր է ձեր հանդեպ, մաքուր ու գեղեցիկ սեր։ Եղբայրների Անդոյի Անդո Վահեն։ Հա, Անդո Վահեն, եւ իհարկե դե սիրում են այնքան, որ ուզում են ոսկի դարձնել։ Գտել ես քո երջանկությունը։ Ոնց արտիստ։ Հա, բայց ոսկի է, լավ փայլուն օր է այսօր։ Հա, ուրախ առիթի համար արինք, էլի, որ ավելի ուրախ լինի ամեն ինչ։ Դե, ձեզ լավ, որ բարձր տրամադրություն, կոֆեն դրած է, տորտը բերինք, դավայ։ Դե, ելեք կոֆե խմեք։ Դե, մենք գնում ենք։ Մենք շտապ ենք մի քիչ, ներող կլինեք մեզ, հարգելի բերքանուշցիներ, բայց այս անուշ պահը մենք պետք է ընդհատենք, լքելով ձեզ, որովհետև մենք գնում ենք ուր, Վարդան։ Բանգլադեշ։ Ինչի՞, որովհետև առավոտ շուտ գնում ենք կոմիսիա։ Ես եմ գնում, Վարդան չի գնում, Վարդանն արդեն տանում է բանակ։ Գործին Վարդանի վերջին ազատորն է։ Վերջին Սրանից հետո Գնացինք 25 օր ախպեր, հաջողություն սարերում ձեզ։ է լինելու Վարդան։ Շնորհակալ ենք, ապրեք շատ։ Ջան, շնորհակալ ենք, ապրենք, մենք էլ ենք ախպերներ։ Եվ հիմա բարեկամներ, սիրուններ համար կլքենք Բերքանուշը։ Վարդան, դու բայց մի քիչ սոված կլնես ոնց էլ չլինի։ Հա։ Հաջողություն։ Բոլորիս հետ, բոլորիս հետ։ Աստծո օրհնությամբ, բարեկամներ։ Դե հիմա մնում է հետընթաց ես գնամ, բայց դե դիմացից լավ է, ինչ հետընթաց լավ է, այ տենց առաջընթաց կա։ Լենուբոլ լայնարձակ փողոցի մեջ ինչ հետընթաց, ես զարմանում եմ, Վարդան համոզում ես ինձ, ասում ես հետընթաց արա, հետընթաց արա, բարեկամ, ես ուզում եմ ռազվառոտ անեմ, ռազվառոտ, որը մեզ կտանի գեղեցիկ աշխարհ, գեղեցիկ առիթներով հագեցած։ Ահա, հələ ինչ հետաքրքիր կանգ առեր Մասիսուսիսով։ Ամեն տեղ հայոց աշխարհում նշմարվում է մեր Սուրբ Լեռը եւ դա օրինակելի է ու կարեւոր։ Այն մեր երակների մեջ է ու այդպես էլ կլինի։ Իսկ հիմա շարունակենք մեր ճանապարհը, լավ մնացեք։ Եթե ձեր մոտ ցանկություն առաջացավ մեզ պատերժ անելու, կարող եք լայքել, մեկնաբանություն գրել ու տարածել տեսանյութը տարբեր հարթակներում։ Այ դա կլինի ձեր շնորհակալությունը, ձեր մեր գործի հանդեպ ուշադրությունը։ Այ դա հենց այդ ալնում։ Եթե այդ չեք անում, ուրեմն նշանակում է այնքան որ նայում եք, հարց չկա, նայեք այնքան որ։ Բայց եթե ինչ որ բան անում եք դրա համար, նշանակում է դուք մեզ ոգևորում եք։ Իսկ եթե դուք ուզում եք, որ մենք ոգևորված լինենք, արեք, մենք էլ ոգևորվենք։ Գնացինք առաջ, բարին բոլորիս հետ։ Աստծո օրհնությամբ լինենք, լավ լինենք եւ առողջ։ Գնացինք առաջ Բերքանուշից։ Բարեկամներ, Եղեգնաձորյան անցուդարձն է ձեր կադրերում եւ մենք հիմա մեր հարազատ Եղեգնաձորում ենք, գնում ենք շատ հարազատ դարձած Անահիտ տատիկին անակնկալ տանենք, հասցնենք։ Ուրեմն սենց է էլ իրավիճակը, հեսա բան անեմ, զանգեմ, ճշտեմ էլ ինչ ենք ասում ում կողմից եւ ինչու, հա, Վարդան։ Բայց ով էր, հա, հեսա։ Զանգենք, ճշտումները սկսենք, բարեկամներ, որովհետեւ սա ճշտումների պահ կա այստեղ, պետք է հասկանանք ում կողմից են գնում, շնորհավորենք սիրված մայրիկի եւ տատիկի ծննդյան օրը։ Նաեւ անակնկալը, քանի որ այն խանութից, որից մենք միշտ օգտվել ենք, դրա տիրուհու տատիկի ծնունդն է, այդ պատճառով մի հատ ծաղիկ էլ տանում ենք թոռնուհու կողմից, մինչեւ թոռնուհին ինքը իր ոտով կլի կեթակ ասի տատի շնորհավոր ծնունդ։ Բայց մինչ դա կընտենամ անունը Իրինա, Իրինա, Իրինա։ Վերանորոգման աշխատանքներ են տանում մեր բոլորիս քաջ հայտնի Արագիլի շենքի դիմաց ասֆալտապատում է գնում, ընկերներ։ Վերջապես այստեղ էլ ասֆալտը հասավ ու փռվավ։ Լավ ալելու էլ գնում ենք ոսկե ձեռքեր Վարսավիրանոց, կայնենք մաքուր ասֆալտի վրա, ավտոն էլ չի փոշոտվի, փոշի չի ելնի ու սիրուն բան կանենք, մասկը կտրենք էլի։ Տատին, որտե՞ղ։ Տունը։ Դա չէ, ախպերս, էդի հետո որ եթանք մազ կտրելու, պատկերացնում ես ինչ պրիատնի ալելու ախպերս։ Հա, բարեկամներ, Եղեգնաձորյան անցուդարձը, մեր բարեկամ, պարեկային ծառայությունը, նրանք հսկում են մեր անվտանգությունը, այո, անվտանգային հարցեր են լուծում Եղեգնաձոր քաղաքի ներսում, իսկ մենք մեր անվտանգությունը ապահովելով գնում ենք։ Շատ բարի, դե ես կգնամ Անյուտիկի, Հովսեփի եւ Անյայի կողմից կշնորհավորեմ Անայի տատիկին, կասեմ Հովսեփը քեզ այնքան շատ է սիրում, որ քո անունով բան ար, էլի, աղջիկա, գտե, որ պսակվի հետը, էլի։ Գնացինք, բարեկամներ, փաստորեն նորահարսիկ ունենք այս անակնկալի շրջանակներում։ Մեր Անահիտ տատիկի որդիները Ռուսաստանում են ապրում եւ ահա որդիներից մեկի որդին Հովսեփը Անյա անունով ընկերուհի ունի եւ ինչքան գեղեցիկ է, ընկերուհին նույնպես միացել է անակնկալին, տատիկին ուրախացնում է, Անյայի կողմից նույնպես գնում ենք առանձնահատուկ։ Պետք է շեշտվի դա, որովհետեւ Վարդանը հələ տորթը չի պատրաստել։ Վարդան, մենք համարյա թե հասանք տեղ, տորթը դեռ պատրաստ չի, բարեկամ։ Պատրաստենք տորթը։ Եվ իհարկե մի փունջ ծաղիկ էլ տանում ենք Սոնայի եւ Դավիթի կողմից, ովքեր ոչ պակաս շատ են սիրում Անահիտ տատիկին։ Անահիտ տատիկը իր արդեն քանի տարիներ ամուսնու հետ, լուսահոգի պարոն Հայրոյի հետ, Հայրո պապիկի հետ գինի ու արաղ էին սարքում։ Հիմա այդ ավանդույթը շարունակում է միայնակ Առաջի տարին է, որ գնում ենք, նա էլ ամուսինը հետը չի։ Ինձ հետաքրքիր է, գնանք տեսնենք ոնց է, ինչը, ամեն ինչ լավ է։ Այսպես է կյանքը, բարեկամներ։ Չի հասկանում, չի ուզում, զիջի։ Տանում է մարդկանց, երբ ուզի, որտեղ ուզի։ Մենք էլ պետք է հարմարված ապրենք։ Ինչ անես, չես կարող ոչինչ փոխել։ Ասանք բոլորիս հաճ հայտնի մոմ չունենալու պահին։ Չէ, մոմ ունենք, լավ մոմ։ Ասանք բոլորիս քաջ հայտնի չորրորդ պարտեզի մոտ, որը ժամանակին եղել է պարտեզ, այստեղ երեխաներ են կրթվել, սնվել ու մեծացել, բայց հիմա արդեն բաժանել են, բաժան-բաժան են արել, այստեղ տներ են հիմա։ Մարդիկ են բնակվում, ապրում են, մենք էլ այս կեցավայրի կողքով անցնելով գնում ենք Անահիտ տատիկի մոտ։ Ինչ սիրուն տուն են սարքում, հələ նայ Վարդան։ Արթիկի տուֆն է։ Գարուն է սարքում։ Գարուն ուժեղ է, Գարուն մեր աղբերն է։ Կիա էլ քշում է աղբեր։ X5-ը ծախեց, Կիա սկսեց քշել։ Կա մենք էլ ծախենք։ Lexus-ը ծախեց, բայց հետո XL-ը քշե աղբեր։ Հա, բա սաղ գիտենք, մեր ձորի մասին ամեն ինչ գիտենք, հա մենք։ Ահա տեսեք, հասնում ենք արդեն Անահիտ տատիկին։ Ռոստովից է, չէ՞, անակնկալը։ Ռոստով ասած, չէ՞։ Да, конечно, Ростов, брат. Ты просто не ուշադիր։ Այրո պապի 06 աղբերս։ Ուր եմ մեր Անահիտ տատիկը։ Տունն ա տենաս։ Օհ, հոհոյ։ Merry Christmas. Անահիտ տատի, հելար դուրս մեզ բռնացրիր։ Վարդանն ա մեղավոր, մոմերը չէր դրե։ Հիմա նոր դնում ենք, էլի մոմեր դնենք, որ հետաքրքիր լինի անակնկալ։ Ուր գնաց։ Անահիտ տատիկի այգիներն են եթերում։ Հալ ինչ աշխատասեր տատիկ ա, պոպոկը միանը, գինին միանը։ Անահիտ տատի, ուր գնացիր։ Եկել ենք քեզ ուրախացնենք, դու հələ չգիտես ում կողմից ենք եկել, որ իմանաս, կհուզվես, կուրախանաս, ուր ես։ Սես գալիս ենք, ծնունդդ շնորհավոր լինի, եկել ենք քեզ ուրախացնենք։ Որտեղից։ Ռուսաստանից։ Դոնունդ, Ռոստով ինչ տեց, Ռոստով նա դանու։ Հա, բայց գիտես մի հոգի ավելացել է այսօր անակնկալիդ մեջ, որ առաջին անգամը քեզ անակնկալ անում։ Ո՞վ կլինի։ Դե սովորաբար ով ա գալի ավելանում ընտանիքներում։ Իհարկե, հարսիկներ, չէ՞։ Ասեմ քեզ քո Հովսեփ թորնիկի Անյա հարսնացուն ա նույնպես քեզ շնորհավորում ա, առանձին իր անունը շեշտեցի։ Իսկ հիմա ասեմ Անյուտան, Հովսեփը, մեկ էլ այդ թազա թորնուհիդ, էլի, հա, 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 բոլորը, էլի։ Շնորհակալ եմ բոլորից էլ։ Առողջ լինեն, անփորձանք։ Գինի քաշում ես էլի։ Այո, ունենք։ Անտիր։ Հենց հիմա կհյուրասիրեմ ձեզ։ Չէ, մենք չենք կարող խմենք։ Կտանենք խմենք։ Կտանենք խմենք, այո, կտանենք Անահիտ տատիկի գինին կխմենք։ Հələ մինչև Երևան էլ ճամփում էր, չէ՞, ուզում են։ Դե քեզ լիքը առողջություն, լավ լինես, ուրախ լինես, երջանիկ, քեզ շատ են սիրում, լավ։ Իմացար, չէ՞։ Այո։ Հա։ Չի թող դա։ Որտեղից քեզ այսքան բարություն։ Երազանքները դա կատարվելու։ Դե ես քաղցրությունը քեզ ապրես, դու ուժեղ ես, դու հզոր ես։ Էս մի ծաղիկ է, էս ծաղիկը, չէ, նայ։ Քանի որ քեզ ստեղ էլ են շատ սիրում, էսի Սոնայի կողմից է։ Հələ Սոնան ու Դավիթը։ Այսքան բարություն, մայրական սերը չունի սահման։ Էրիկն ու Արտյոմը, հա։ Բայց էս հələ հերիք չի, բայ Ռուսաստանից էլի ծաղիկ կա, ծաղիկ բերել ենք հələ։ Վարդան, դու կայնիստ է, այսպես, դու խառնիր ծաղիկների տեղն ու դերը, բարեկամ։ Ես քեզ ասեցի բուկետը վերջ, չասեցի Սոնայի ծաղիկը վերջ։ Էս սիրուն չքնաղ փունջն էլ ռոստովյան փունջը Անահիտ տատի։ Ուր ես։ Էս էլ Վարդան եկար, էս էլ ռոստովյան փունջը։ Որ բաբախի որդու ճամփի, մայր սերդ։ Հացար։ Շնորհակալ ուղարկողներից էլ, չուղարկողներից էլ։ Չուղարկողները հələ գալու են, է։ Գիտեմ, Գալու են, ոտ-ոտ գիտեմ։ գալիս են, առաջանում են։ Ուրեմն դուք 5 րոպե կսպասեք, ես գինին բերեմ, դուք տանեք։ Գինի։ Այո։ Բերես տանենք։ Այո։ Հա, սպասում ենք։ Տատիկը որոշեց մեզ գինի տա։ Իսկ ես գիտեմ, ծանոթ եմ այդ գինուն, դրա համար չեմ ասի, անգամ ձևական չեմ ասի, չէ, որովհետև հրաշք գինի է սարքում Անահիտ տատիկը։ Նա ժառանգել է հայրո պապիկի բաղադրատոմսերը։ Հայրո պապիկի բանով է սարքում, չէ՞։ Ստիլով։ Բաղադրատոմսերը հայրո պապիին ես չեմ թողել, որ մի գործ անի։ Էդ իմ բաղադրատոմսերը։ Այդ սա քոնն է, էլի, բա ես էլ գովացի, գովացի, ասի մեր հայրո պապին, մեր հայրո պապին, փաստորեն սա դու ես արել։ Ես եմ արել, որ Դե հիմա ինքն էլ նստե չի որ հարց անենք, էլ ոնց անենք, հավատանք սուսպուս։ Այո։ Հա, ինքը հնարավորինս շատ ապրավ։ Այտես չի, ճշտով այտես չի։ Այո։ Ինչքան կարար ինքը, քանի որ ուժեղ էր, հա։ Ինքը ուժեղ մարդ էր։ Այնպես որ մենք չենք մոռանում։ Էդ ինչ ես անում։ Այդ այդքան շատով չէ, մեկ փոքր շշով դու։ Փոքր շիշ 2 լիտրանոց, ես, բայց ուզում եմ Փոքրով դու, էլի։ Այս էս փոքր դուր։ Կիսաքաղցր թե քաղցր։ Կիսաքաղցր։ Կիսաքաղցր լավ է։ Եվ այս գինին տես ինչ ենք անելու։ Դնելու եմ ավտոն ֆռամ այնքան ժամանակ, մինչև մի հատ արժանի մարդ գտնեմ, իր այդ խմեմ։ Մայրական սերը չունի սահման, որտեղից քեզ այսքան բարություն։ Այդ օրը չքշեմ, որտեվ ես խմած չեմ քշում։ Դա ճիշտ չէ, էլի, դա սխալ է։ Չխմեք, քշեք, քշեք նոր խմեք։ Մի հատ էլ լցնեմ։ Չէ, չէ, չէ։ Էս երկուսինս ես լցրել իմաց, հենա կարմիր պռոպկան էլ ճարիմ, ահա, փակիմ, զակատը ես եմ անում, ոչ չէ։ Տարեք, անուշ խմեք, առողջ Դե քեզ լիքը ուժ ու եռանդ, ապրես, որ այսենց աշխատասեր ես ու մեզ էլ կոլայի շշով գինի տվիր։ Եղեգնաձորյան գինին։ Հսկա լայնարձակ, բայց ոնց ես քաղել խաղողը։ Թոռներիդ հավքել, բան որ։ Աղացել ա։ Վարդան, ես վերցրու։ Աստղիկը անջատել ա գինին չանչից։ Բա, Աստղիկն էլ ա խառնվել բազարին, ես ուրեմն բեսանդ համով կլինի։ Ինքն ա տարել։ Խաղողներին ես չեմ գնացել այս տարի։ Դե մենք շնորհակալ ենք քեզ, լավ որ արի մի հատ գրկե մեթա մենա։ Դենակ Սոնային կգան այսօր, թե չեն գա։ Կգան, բայց կգան, գինի չտաս, մինչև չգան չտաս գինի։ Ով գալիս է իրան գինի կտաս։ Ապրես, ապրես տատիս, քեզ լավ որ, բարձր տրամադրություն։ Ահա, Անահիտ տատիկին նկարի։ Ես ինձ հա կնկարես, ախպեր, Անահիտ տատիկին նկարի, որ գնում ենք, սենց տես իշ գեղեցիկ կանգնած է իր տան բակում։ Դե հաջողություն։ Ահա, տատիկով էլ արած։ Ինչ ա մնում մեզ, պտտենք մեքենայի ղեկը ու փորձենք մաքսիմալ։ Չէ, էսի ոնց որ սխալ հաշվարկ անում, задний պտի իջնեմ, ես մոռացել եմ, ստեղ առաջ անգամ չեմ գալի, ախպերս, դե չես հիշացնում։ Պետք է задний ходը իջնենք։ Задний ход, брат мой։ Այսենց, նայ, իջնում ենք, այսենց, ինչքան կարանք շատ։ Դե, ձեր կարծիքները եւ ասույթները, ձեր ոգևորելը կերևա միայն այս տեսանյութի տակ գործողություններ անելով, այնպես որ գործողությունների եմ սպասում, որ մեկնաբանություններ կարդամ, լայքեր տեսնեմ, բաժանորդներ ավելանան ու դա կնշանակի, որ մենք պետք է շարունակենք մեր գործը այս գեղեցիկ աշնանային Զաբորի մոտով անցնելով։ Մենք միշտ կանցնենք ու սիրուն բաներ ձեզ կնկարենք, ցույց կտանք առօրյան հայոց աշխարհի։ Իսկ մենք գտնվում ենք մեր հարազատ Եղեգնաձորում, Անահիտ տատիկի տանը, այնպես որ ամեն ինչ ուղղակի հիասքանչ է։ Իսկ մենք շարունակենք։ Այսօր էլ գործ չկա, Վարդան։ Այսօր շաբաշ, ախպեր։ Այսօր վերջ։ Թեկուզ մենք Միրանին, որ տեսնենք, շատ մի լավ բան կանենք։ Գնանք տեսնենք, հա։ Գնանք գազը դզենք։